Պապոյան, ես ուզում եմ մի հատ նորից ճշտել, արդյոք դուք ասում եք, որ բուհը իր ուսանողական վարձերից հավաքված գումարի առնվազը 20%-ը, հա, դուք 10-ը բարձրացնում եք 20, առնվազն 20%-ը պետք է թե միայն հարկային օրենսգրքում, իսկ դուք ասենք քննարկել եք դա պետական բուհերի հետ, ինչպես կանդրադառնա նրանց ֆինանսական հաշվարկներին այս փոփոխությունը, արդյոք դրական կամ արդյոք բացասական եզրահանգումներ են տվել բուհերը։ Տիկին Գյուրեգյան, շնորհակալ եմ հարցի համար։ Քննարկել ենք մի քանի բուհերի հետ եւ բոլոր բուհերը նշել են, որ միանշանակ դրական, եւ հիմա նաեւ ներկայացնեմ, թե ինչու դրական։ Բուհերը այսպես թե այնպես այդ վարձավճարի զեղչերը իրենք այսօր տրամադրում են։ Պարզապես իրենք ինչ են ասում, ասում են, կամ ես ստիպված եմ դա անել սոցիալապես անապահովին չտալու հաշվին, կամ ստիպված եմ դա անել, օրինակ պիտի դասախոսի աշխատավարձը վարձացնեի կամ լսարանում պրոյեկտեր առնեի դնեի, դրա հաշվին պետք է անեմ։ Հիմա երբ որ օրինակ պետական Երևանի պետական համալսարանի համար մոտ 90 միլիոն դրամ գումար է սա, հիմա այս նախագծով մենք օգնում ենք, որ օրինակ ԵՊՀ-ն 90 միլիոն դրամ ավել գումար ունենա, ինչը կօգտագործի իր ըստ իր կառավարման խորհրդի, հոգաբարձությունների խորհրդի որոշման, կառավարման խորհրդի որոշման։ Արձագանք։ Արդյոք կա հաշվարկ, քանի բուհ է, հա, այդ առնվազը 10-ից բարձր, ավելի բարձր, հա, գումարներ հետ վերադարձրել որպես վճարներ, եւ ինչ հարաբերություն է կազմում։ Շնորհակալ եմ։ Իրողությունները հաշվի առնելով, կարծեմ բացառությամբ Վալերի Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանից մնացած բոլոր բուհերը հասկանալի պատճառներով, որտեղ այնտեղ տղաները ավելի քիչ են սովորում համեմատաբար տոկոսային, մնացած բոլոր բուհերի դեպքում խնդիր առաջացել է։ Շնորհակալ եմ։